հա։ Այստեղ նայեցեք, մի րոպե խնդրում եմ, որը որ ավել Հա, համեցեք, այ, խնդրում եմ, մի րոպե, մի փակեք հավաքածուները, այնտեղ եք։ Խնդրում եմ, դուք եք Այստեղ եք մոտենում, այ, դուք համարվում եք քաղաքացիների նորմալ ընտրական իրավունքի իրացնելու։ Մի բան։ Ինչ խնդիր է։ 13, հա։ Մեկ, դա, մի րոպե, մի րոպե, կարի։ Էդ ինձ եք խաղում, ամբողջ մարդ խաղեք, նորից հավաքեք, ամբողջական Արևա, տեղավորում։ Կարա՞ք օպերատորներ ջան, սենց տարվեք կլոր։ Արդար, որտեղ։ Այնտեղ, եկեք այնտեղ գնանք, էլի, ասում եմ հարմար է։ Այսպես սիրում, տոն, էլի։ Համ կողքը լինի։ Երեխեք ջան, կեսը տեսնենք, կեսը տեսնենք։ Պատրաստ է, գրենք։ Գնայք այս աղջիկների։ կողմը, խնդրում եմ։ Պարոն Թաթոյան, այս ողջ քարոզարշավի ընթացքում տարբեր տեսանյութեր եղան, թե ինչպես է իշխող ուժը վարչական ռեսուրս կիրառում, այդ թվում իր մեծ հանրահավաքին, որը տեղի էր ունեցել հրապարակում, ավտոբուսներով մարդիկ էին բերում։ Այդ ամեն ինչը ընտրությունների արդյունքների վրա ազդում է, թե չէ, եւ առհասարակ դուք ինչ խախտումներ եք արձանագրել, որոնք կարող են ազդել ընտրությունների արդյունքների վրա։ Մենք ձեր ասած բոլոր խախտումներն էլ արձանագրել ենք։ Ես ուղղակի մեկ բան եմ խնդրում, մեր քաղաքացիներին դիմելով, այս ընտրություններն իսկապես պատմական նշանակության են։ Մենք որոշում ենք այսօր մեր ապագան։ Մենք որոշում ենք մեր երեխաների համար, ինչ երկիր ենք մենք ունենալու մեզ համար։ Ես ուզում եմ հատկապես մի բան ասել, գիտեք, ինձ համար կյանքում մի սկզբունք է միշտ գործել, որ շատ ավելի վատ է, երբ դու ունենում ես հնարավորություն փոփոխություն անելու, ունենում ես հնարավորություն արդարություն հաստատելու, քայլ անելու, եւ դա բաց ես թողում այդ հնարավորությունը։ Հետո չի լինում վերականգնել։ Դա շատ ավելի անգամ լավ է, երբ որևէ բան անում ես ու փոշմանում ես, այսինքն փորձում ես հասկանալ, կարող էր ուրիշ ձև լինել, քան մի բան, որ չես անում, հետո փոշմանում ես այն քայլի համար, որ կարող էր լինել այդպես։ Այ դա բաց թողնված հնարավորություն է։ Ես ուզում եմ, որ այս ընտրությունները չլինեն բաց թողնված հնարավորություն մեզ համար, որովհետև սա մեզանից յուրաքանչյուրի համար է, մեր երիտասարդների համար։ Եթե մեր երիտասարդները ուզում են, որ մենք իսկապես ապրենք այնպիսի երկրում, որը ապահով ապագա է տալիս, որ մնան երկրում, որ ապահով երկիր լինելուց բացի ժամանակակից կրթություն ստանան, բարձր աշխատավարձով աշխատանք, ապա անպայման նրանք նույնպես գան ընտրության, քվեարկեն հանուն երկրի, հանուն մեր ապագայի։ Եթե մեր ավագ սերնդին եմ ուզում դիմեմ, սա այն ամագն է, որ նրանք բոլորը մեր երկրի վրա մեծ ամագ ունեն դրած։ Եվ հիմա սա այն պատասխանատվությունն, այն օրհնանք է, որ նրանք կարող են թողնել մեր սերունդներին։ Եվ շատ կարևոր է, որպեսզի մեր սերունդների միջև համերաշխությունը լինի։ Ես շատ կարևոր եմ համարում։ Եվ մեր քաղաքացիներին խնդրում եմ նաև ընտրություն կատարելիս, որտեվ ես գիտեմ շատ մարդիկ դեռ նոր են որոշում կամ ամեն դեպքում քվեախցիկում մարդն իր խղճի հետ է, ինչ ուզում ես արա, մեկը իր խղճի հետ է մնում մենակ։ Ես խնդրում եմ, որ նրանք հաշվի առնեն, թե ով իսկապես կարող է երկիրը ղեկավարել, ով է հասկանում պետությունից, ով է պատկերացնում ինչ է նշանակում պետական կառավարման համակարգ, ոչ թե մարդիկ, որոնք կարող են ուրախությունների ժամանակ ուտել խմելով զբաղված լինել, այլ մարդիկ, ովքեր իսկապես քնած թե արթուն ուշադիր հետևում են, որպեսզի ամեն մեկի կյանքը լինի բարելավված, արդար, եւ դրանից բացի, ովքեր դժվար պահերին ապացուցել են, որ կարող են մարդկանց հետ լինել, ովքեր դժվար պահերին երբեք չեն լքել մարդուն, անգամ իրենց անձնական զոհողությունների գնով։ Ես ուզում եմ նաև շնորհակալություն հայտնել, այսօր ճանապարհին մտածում էի այդ կարևոր ուղերձի մասին, իմ հայրենիքի, մեր հայրենիքի համար կյանքը տված մեր հերոսներին, նրանց ընտանիքներին։ Ես համարում եմ, մենք նրանց բոլորին պարտք ունենք տալու, բոլորով միասին, եւ բոլորս միասին պետք է մեր երկիրը վերածնունդ ապահովենք, դուրս հանենք այս խնդիրների վիճակից, որ այսքան տարիների, 35 տարիների կուտակածի արդյունքում հասել ենք, հանգրվանել ենք ցավոք։ Իսկ մինչ այս պահը ընտրախախտումների վերաբերյալ կարծոք ստացել եք ահազանգեր, եթե եղել են, ինչ բնույթի են դրանք։ Այն եւ հրապարակային եւ նաեւ մեզ ներկայացվող ահազանգերը այո կան, դրանք շատ ուշադրությամբ հետևում ենք, մենք բոլոր ընտրատեղամասերում փորձելու ենք նաեւ համագործակցելով մեր գործընկերների հետ, կլինեն լրագրողները, որոնք շատ կարևոր գործ կատարեցին, ես ուզում եմ միջոցով շնորհակալություն հայտնել լրագրողներին, մեծ մեծ գործ կատարեցիք դուք, դիտորդների տարբեր միջոցով եւ այլն, անպայման որպեսզի արձանագրենք խախտումները, գիտեք, նորից եմ ասում, սա այս քվեարկության օրով ընդամենը ես ասեմ հետեւյալը, որ մենք պետք է ուշադիր հետևենք։ Մենք հիմա ավարտելով, ես նորից անպայման մեկնելու եմ մեր գրասենյակ, գրասենյակներում այսօր մեր շրջելու ենք տեղամասերով, բոլոր հնարավորությունները օգտագործելու ենք, որպեսզի ամեն ինչ անենք, որ մեր քաղաքացու քվեն չգողացվի, բայց նորից եմ խնդրում, սրա գլխավոր լուծումը որն է, որ շատ մարդիկ գնան քվեարկեն, գնան քվեարկեն, չմտածեն որևէ մեկը, որ դե լավ, ինձանից կախված չէ, դե լավ, ես ինչ կարող եմ որոշել։ Նայեք, ամբողջ Հայաստանում 2000-ից ավելի ընտրատեղամաս կա։ Դուք հələ պատկերացրեք, ամենտեղ եթե անգամ մի հոգի, մի ձայն էլ ենք հաշվում, 2000-ից ավել հսկայական, այսինքն դուք պատկերացրեք ինչ արդյունք է տալիս եւ չպետք է թույլ տանք, որ ուրիշները մեր փոխարեն որոշեն, այլ մենք ինքներս։ Սպասելիքներ ունեք այս ընտրություններից եւ ձեր կարծիքով կլինեն հետընտրական զարգացումներ։ Մենք ցանկացած պրոցեսի էլ, ես միշտ եմ ասել, ցանկացած պրոցեսի էլ մենք հետընտրական պատրաստ ենք, գալիս էինք վստահ քայլերով դեպի այս օրը եւ ինչ պրոցես, ինչ տարբերակ լինի, մենք պատրաստ ենք իհարկե օրինականության, սահմանադրության շրջանակներում մենք լիարժեք գործադրելու ենք բոլոր միջոցները, սա չի քննարկվում։ Պարոն Թաթոյան, մեծ բանավեճին, հեռուստաբանավեճին դուք շատ այսպես մարտական եք տրամադրված, այսօր մի տեսակ անտրամադիր եք, ինչ որ բանից դոխաթափ եք եղել։ Անտրամադիր չէ, հակառակը ուզում էի շատ մի քիչ ոնց ասել, ուզում էի այդպես մի քիչ հանդարտ ձևով ասեի, հիմա կարող եմ բանը այդ բանավեճի, չէ, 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 բա ես երբեք, լավ, տեսեք, դուք այն մոտավորապես Ռիփսիմենը գերազանցիկի պատմությունն է անում, տեսեք, նաև դուք տենց ավելի ոնց որ ոգևորում եք, չէ, ժողովուրդ ջան, ինչի մասին է խոսքը, մենք պետքա շատ, ես ասեմ ձեզ, մենք մեծ սպասելիքներ ունենք, որովհետև մեր ընտրողները եւ մեր առհասարակ համակիրները, մեր քաղաքացիները, ես ամբողջ այս ընթացքում զգացել եմ, այցեր են կարել եւ շատ զգացել եմ, որքան մարդիկ գիտակցում են, որքան շատ են մարդիկ, որոնք գիտակցում են այս պատմական պահը։ Իսկապես մեր երկրում այս փոփոխությունը ես զգում եմ։ Մարդը արժևորում է իր ձայնը, այս շատ կարևոր է։ Եվ այն փորձանքների մեջով, որ մենք անցանք, այն խնդիրներով, մարդը իսկապես ամեն ինչ անում է, որ սենց որոշի, տա այն մարդուն, ով իրոք կարող է որոշումը կայացնել։ Ես դրա համար ուզում եմ, դրա համար դիմելով մեր քաղաքացիներին ասեցի, որ շատ կարևոր է, որ նրանք այդ ընտրությունը կատարից մտածեն, թե իրենց երեխաների վերաբերյալ ով կարող է այդ որոշումները ճիշտ կայացնել։ Մեր երկրի վերաբերյալ ով կարող է եւ ով է ապացուցել, որ ճիշտ է այդ որոշումների կայացումը, որ երբեք չի ձախողվել, որ ինչ է լինի մարդու կողքից տեղ չի գնալու եւ ամենակարևորը մարդկանց վրա չի գցելու մեղքը։ Այս մենք մեզ պետք է այդպիսի պատասխանատու իշխանություն, մեզ պետք է պատասխանատու իշխանություն հանուն մեր երկրի, մեր ապագայի, որ երբեք մարդու վրա մեղքը չգցի, ուրիշի վրա չգցի, որ միայն աշխատի հանուն պետականության, մեր ժողովրդի համար։ Մեր ժողովուրդը այնքան, տեսեք, պառակտել են, օրինակ նայեք, ինչի պետք է լինի, ասենք, էս ինչական, էն ինչական անունները որ չտամ, քաղաքական անուններով, ինչի պիտի տենց լինի։ Մենք միասնական, Աստված չանի, մի խնդիր եղավ, մենք բոլորս մի երկրի մեջ ենք ապրում, չէ՞։ Եվ մի Աստված տա ուրախություններ, զարգացումներ, որը վստահ եմ լինելու է, էլի բոլորս միասին ենք օգտվում այդ բարիքներից։ Վստահ եք, որ Հայաստանը վաղվանից նոր վարչապետ կունենա։ Ես վստահ եմ, որ մեր ժողովուրդը դրա պատասխանը եւ այո, մենք այլ երկ չունենք, քան երկրում արդարություն հաստատել այս 35 տարիների եւ այո, իշխանություն, որը եւ իշխանության փոփոխություն, ես վստահ եմ ուղղակի, որ մեր քաղաքացին տալու է իր ձայնը եւ ամենակարևորը, գիտեք, մեր քաղաքացիների համար ինչն է կարևոր, նաեւ որ այս ընթացքում ամեն ինչ արվեց, որ նրանք, հատկապես իշխանությունը, որ նրանք հեռու մնան ընտրությունների, չմասնակցեն։ Ես շատ եմ խնդրում, որ գան բոլորով, շատ գան ընտրությունների, որ միասին, միասնաբար ենք լուծելու թև-թևի տված մեր խնդիրները։ Չասեցիք, այդ տարանջատում իշխանություններն են մտցրել, որ մենք պերաշկի ուտողներն ենք, դուք ձկան իկրա ուտողները։ Ցանկացած իրավիճակում մեր ինձ քվեարկել մեզ համար, մեր երկրի ապագայի, մեր հանուն արդարության հաստատման քվեարկելու են մեր Հայաստանի քաղաքացիները։ Եվ նորից եմ ասում, մենք չպետք է թողնենք, որ որոշումը կայացնեն դրսում, որ սա չպետք է լինի օտար շահերի հանրաքվե, սա չպետք է լինի ուրիշների շահերի ընտրություն։ Սա այս ընտրությունը պետք է կատարենք մենք, մենք ինքներս, Երևանը, Գյումրին, Վանաձորը, Կապանը, Մարտունին, Ապարանը, բոլորը, մենք, մեր բոլոր քաղաքներն ու գյուղերը, այս սա է ամենակարևոր իմ ուղերձները։ Պարոն Թաթոյան, մեկ հարց էլ, որպես նախկին ՄԻՊ արդեն այս հարցը ուղղեմ ձեզ։ Նիկոլ Փաշինյանը ամբողջ քարոզարշավի ընթացքում ատելության խոսք էր տարածում, ընդհուպ ասում էր՝ թաթիկները կկտրենք, ասֆալտ կուտացնենք, ասֆալտին կփռենք։ Ուզում եմ հասկանալ, ի վերջո այս հայտարարությունները որևէ ընթացք պետք է ստանան Տեսեք, ցանկացած իրավական առումով։ Դրա միանշանակ, եւ դրա պատասխանները նաեւ մեր ժողովուրդը պետք է հստակ, մեր քաղաքացին ընտրամաս տեղամաս գալով, ընտրություն կատարելով, մնացած գնահատականները ամբողջը տվել ենք, ամբողջը տվել ենք, եւ այսօր ուղղակի, քանի որ հենց քվեարկության օրն է, մենք ուղղակի պարտավոր ենք բոլորս մեր քաղաքացիները նաեւ նույնպես այն նպատակին բոլորս ծառայեցնենք մեր քվեն երկրի, որ այո, մենք իրավունք չունենք, Հայաստանը չի կարող այդ ճոխությունը թույլ տալ ունենալ իշխանություն, որը վիրավորում է մարդկանց, որը բառապաշար է օգտագործում։ Մեզ պետք է միավորում, մեզ պետք է ձերբազատվել բոլոր այդ այս ամբողջ այս նախկիններ կայ բոլոր այդ վանդակից, այսպես ասած, որպեսզի մեր կարողանանք բոլորով մեր պետությունը առաջ տանել։ Իրավապահները վերջին օրերին հեռուզակցություններ, ձերբակալություններ։ Մենք բոլորին ինքներս հետևում ենք, բոլորին։ Ոչ որևէ անօրինականություն, ամեն ինչ անելու ենք ինքներս, որ թույլ չտանք, ամեն ինչ անելու ենք ընդդիմության նկատմամբ ընդհանրապես, որ իշխանության առհասարակ ապօրինությունների հետ կապված։ Շնորհակալություն։ 100